Horizon-ը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր Գեղարքունիքի մարզում էր, նա այցելել է Գավառի թիվ 2 միջնակարգ դպրոց և ծանոթացել վերակառուցման աշխատանքներին։ Դպրոցի նոր շենքը կառուցվել է դպրոցների սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրով։ Այն հարմարեցված է հաշմանդամություն ունեցող անձանց համար, ունի վերելակ, կահավորված դասասենյակներ, միջոցառումների դահլիճ, մարզադահլիճ, լաբորատորիաներ։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանը Գեղարքունիքի մարզպետարանում խորհրդակցություն է անցկացրել և անդրադարձել է անվտանգության միջավայրի և առկա խնդիրների լուծմանը։ Մեր այսօրվա օրակարգում սոցիալ, տնտեսական, անվտանգային հարցեր են։ Գեղարքունիքի մարզը նաև սուբվենցիոն ծրագրերի մասով ամենաակտիվ մարզերից է և մենք այսօր նորակառուց դպրոցի այցով սկսեցինք մեր աշխատանքային օրը և մենք պետք է նաև այս տրամադրությունը փոխանցենք, որ Հայաստան նորովի կառուցելու մեր տեսլականը պետք է շատ ակտիվ իրագործվի, ընդ որում իրագործվի ոչ միայն պետության, ոչ միայն կառավարության, ոչ միայն համայնքների, այլև մենք պետք է քաջալերենք նաև մասնավորին այդ կառուցման գործընթացին, ներդրման գործընթացին մասնակցելու։ Իհարկե սրա համար շատ կարևոր է մեր երկրի սոցիալ-հոգեբանական վիճակը, անվտանգային միջավայրը, իհարկե Գեղարքունիքի մարզի շուրջ նույնպես անվտանգային միջավայրի փոփոխություն է տեղի ունեցել։ Մենք այսօր դրա հետ կապված հարցեր նույնպես կքննարկենք, թե ինչպես ենք մենք այս նոր իրավիճակում ապահովելու մեր անվտանգությունը և ինչպես ենք այս նոր միջավայրում մարդկանց ունեցած մտավախությունները փարատելու, մարդկանց մեր քաղաքացիների բարձրացած հարցերին պատասխանելու։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնական Նա Նախդալյանը մեկնաբանել է Հայաստանի Հանրապետության կառավարության Քլարկ Հաթինգի պաշտոնավարումը, որպես Հայաստանի Հանրապետությունում ՅՈՒՆԻՍԵՖ-ի ներկայացուցիչ դադարեցնելու մասին որոշումը։ Խոսնակը ասել է, որ հայկական կողմի համար խնդրահարույց է եղել Հայաստանի Հանրապետությունում Մարիան Քլարկ Հաթինգի իր մանդատի իրականացման գործում թերացումները և ոչ համագործակցային աշխատելավոճը։ Ուստի կառավարությունը դադարեցրել է նրա պաշտոնավարումը, որպես Հայաստանում ՅՈՒՆԻՍԵՖ-ի ներկայացուցիչ։ Հիշեցնենք, որ համացանցում տեղեկություններ էին հայտնվել այն մասին, որ ՅՈՒՆԻՍԵՖ-ի հայաստանյան գրասենյակի ղեկավար Մարիան Քլարկ Հաթինգի Հայաստանի Հանրապետության իշխանությունները հայտարարել են պերսոնա նոն գրատա հոգուտ Ադրբեջանի և Մեծ Բրիտանիայի լրտեսություն կատարելու համար։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը Facebook-ում հատվածներ է հրապարակել Ադրբեջանի նախագահի նոր Ադրբեջան կուսակցության 2021 թվականի մարտի 5-ի 7-րդ համագումարի ելույթից։ Օմբուդսմենը գրում է. Այս ելույթը ստիպում է ուղղակի հարց տալ. Ո՞վ է իրականում ֆաշիզմի լեզվով խոսում և ինչպես է խաղաղությունը լինելու այս պայմաններում, երբ երկրի նախագահն է հպարտությամբ ընդգծում, որ Հայաստանի և նրա բնակչության նկատմամբ ատելությամբ է լցված մի ողջ սերունդ։ Արման Թաթոյանի մեջբերումները։ Երիտասարդ ծերունդը մեծացել է թշնամու հանդեպ ատելության զգացումով և հենց այդ երիտասարդ ծերունդն է մեր հողերը ազատագրել օկուպանտներից։ Հիմա Հայաստանը մեկուսացված վիճակում է, իսկ մենք մեր հարևանների հետ շատ արդյունավետ բարեկամական ջերմ հարաբերություններ են կառուցել, և դա էլ էր պատրաստություն։ Ես ուզում եմ բացահայտ ասել, եթե այս ոլորտում աշխատանքներ չտարվեին, Ղարաբաղյան երկրորդ պատերազմում կարող էին դժվարություններ առաջանալ, իսկ Հայաստանը ինքն իրեն մեկուսացրեց, այսինքն մենք նրանց մեկուսացրինք տարածաշրջանային բոլոր նախագծերից, նավթագազային ծրագրերից, մենք կործանել ենք նրանց տնտեսությունը և հպարտությամբ կարող ենք ասել այդ մասին։ Ցանկացած անկախ տնտեսական փորձագետ կարող է ասել, որ դրա հիմնական գործոնը մենք ենք։ Մենք Հայաստանը դարձրինք անորոշ, անկայուն և ապագա չունեցող մի երկիր։ Այնտեղ առաջացան դեմոգրաֆիկ խնդիրներ, ինչը հանգեցրեց տնտեսական շուկայի սահմանափակմանը։ Հիմա Հայաստանը փորձում է խոչընդոտել Զանգեզուրի միջանցքի գործարկմանը, բայց չեն հաջողելու։ Մենք հասնելու ենք բոլոր նպատակներին այնպես, ինչպես նրանց վռնդել ենք մեր հողերից։ Սյունիքում ադրբեջանական զինված ուժերի կողմից արձակվող կրակոցներ այդ տարածքում 5-ից 7 կիլոմետրանոց ապառազմականացված անվտանգության գոտի ստեղծելու առաջարկ։ Այս թեմաներին հեռանկարի տաղավարում անդրադարձել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Դիտենք մի հատված զրույցից, իսկ ամբողջությամբ այն հասանելի է Shant News.am կայքում։ Ու
uzum եմ անդրադառնալ կրակոցների ուղղությունների հետ կապված։ Այո, ով որտեղ է կրակում։ Այդպեսի հարց կա, չէ՞, ասում են օրինակ մենք ես մի քանի անգամ պաշտոնական հաղորդակցություն այսպես հայտարարություն եմ տեսա, որ ադրբեջանական զինվորականները կրակում են օդ կամ կրակում են անկան։ Շատ ներողություն, ասենք կրակում են օդ, թե նախ լինում են այդ գյուղի ուղությամբ, բայց շատ ներողություն, լինում է կրակում են օդ, թե կրակում են գյուղի ուղությամբ, ասենք մեր գյուղացին պետք է նստի որոշի, ասի դե լավ, քանի որ օդ հաստատ կրակեցին, ես կարող եմ հանգիստ լինել, կանոնավոր է թե կանոնավոր չէ, կամ որն է կանոնավոր, ասենք մի ժամում 10 կրակոց են արձակում, թե ասենք մեկ օրվա մեջ 3 կրակոց են արձակում, սա ընդունելի ընդհանրապես պատճառաբանություն չի, եւ գիտեք ինչ, ասենք նաեւ ընդունելի պատճառաբանություն չի, որ նրանք օրինակ մի շաբաթ մեկ էլ տեսար դաթարեն կրակելու։ Դա ի՞նչ կապ ունի։ Մենք պետք է համատեքստի մեջ, կոնտեքստի մեջ նայենք եւ հենց դրա հիման վրա այս հարցերին անդրադառնանք։ Այս ամենի հետ կապված կարևոր մի նաեւ հարցադրում կա անելու, որ թե մենք ինչպես ենք հաշվարկել այդ տարածությունը։ Հաշվել ենք այն մոտա ուսումնասիրել ենք, թե դրանք մոտավորապես նրանք ինչ զինատեսակներից են կրակոցները արձակում։ Ուսումնասիրել ենք դրանց հեռավորությունը, այս lethal force-ը անգլերեն ասած, այսինքն մահացու այսպես այդ հեռավորությունը, եւ դրանից էլ նաեւ մի փոքր անվտանգությունն ապահովելու համար դրան գումարած նաեւ արոտավայրերի հարցը նկատի ունենալու համար, եւ այդպես ներկայացնում ենք մենք այդ տարածությունը, ընդ որում շատ ռեալ է մեր հաշվարկը, սա մարդու իրավունքների տեսանկյունից է կարևոր, եւ խոսքը վերաբերում է պետական սահմանին, Հայաստանի Հանրապետության պետական սահմանից, այսպես ասեմ, այդ անվտանգության, այդ ապառազմականացված գոտուն, որը բնականաբար իրենք վերաբերում են նրան, որ իրենք իրենց ցուցանակներով, չգիտեմ, զինվորներով, ոնց որ այդտեղ հայտնվել են, նույն կերպ պետք է գնան։ Եվ մենք միջազգային կառույցներին, ես երբ որ հունվարին եւ դեկտեմբերին, երբ ես գնացել էի, արդեն զեկույց ներկայացրել էի այս ապօրինությունների հետ կապված, եւ հիմա էլ պատրաստում եմ նոր զեկույց այս նոր կոնցեպցիայի հետ կապված, պետք է ասեմ, որ արդեն ստացել ենք շատ հեղինակավոր միջկառավարական կազմակերպություններից մեկի ղեկավարի կողմից պատասխան, գրավոր, ուղղակի մենք իրենք մեզ խնդրեցին դեռ չհրապարակել, բայց հարցնարանում է, որ իրենք արդեն ընթացք են տվել եւ հանձնարարել են համապատասխան կարուսներին ուսումնասիրել ու այդ հարցը բարձրացնել։ Դա կազմի Ադրբեջանի վրա։ Գիտեք ինչ կա, ես չեմ մտածում այդպես հիմա կազդի թե չէ, եւ եթե օրինակ շատ մարդ են ասում դե չի ազդի կամ ինչպես կարող լինել, ես կարծում եմ դրան մենք չպետք է ուշադրություն դարձնենք, այլ պետքա գնանք առաջ եւ ցույց տանք այս իրական խնդիրները, որովհետեւ ազդի չազդի միջազգային հանրությունը, սա եւս լրացուցիչ ազդակ է նրանց համար, որ նրանք գործեն ի վերջո։ Եվ գիտեք ինչ կա, սա ճիշտ ժամանակն է մեր Սյունիքի հետ կապված նաև իրավիճակը, որ նրանք ցույց տան, որ մարդու իրավունքները ու ժողովրդավարությունը դրանք անվտանգությանը լրացնում են։ Ես օրինակ միջազգային կառույցների հետ հանդիպումներին ես ասում եմ, որ գիտեք ինչ կա, ձեր пассивությունը պատերազմի ժամանակ արդեն հանգեցրել է նրան, որ մարդու իրավունքների կոնցեպցիան ընդհանրապես նվազել է հեղինակությունը, որը նաև մեր համար է դժվարություններ։ Հիմա ժամանակն է, որ դուք ապացուցեք, տեսեք, ես բերում եմ մարդու իրավունքների տեսանկյունից, քաղաքականություն չկա, ոչ մի քաղաքական, այսպես Հայաստանում մարմին այս դիրքորոշումների հետ կապ չունի, սա մաքուր մարդու իրավունքների կոնցեպցիա է։ Դե հիմա եկեք, դուք պետք է միջամտեք, որպեսզի տեսնեք Եվրոպայի խորհրդի անդամ երկրում ինչ է կատարում այս իրավական խնդիրներով։ Չգիտեմ դա քաղաքական խնդիր է թե չէ, Ալիևը յուրովի է մեկնաբանում նոյեմբերի 9-ի հայտարարությունը եւ բավականին սպառնալից տոնով խոսում է այն մասին, որ Հայաստանի տարածքով նրանք միջանցք են բացելու Նախիջևանի եւ Ադրբեջանի միջեւ։ Դրա իրավական գնահատականը դա կապ ունի մեր ձեր թեմայի հետ, այսպես ասած։ Դա կապ ունի այնքանով, որքանով ի վերջո այն ազդում է այն վիճակի վրա, որ կա։ Այսինքն այս ես այդ գործոնը վերցնում եմ լրացուցիչ եւ կապում եմ իմ հիմնավորումներում, կապում եմ այն Սյունիքից այդ անվտանգության գոտու անհրաժեշտության հետ, որովհետեւ նա ինչ ասում, նա միակ չի ասում, ասում է այդ բացիկի վրա, որ գրած էր իր հայտարարության, որ Ադրբեջանի պատմական տարածք Զանգեզուրով, նա նաև ասում է, եթե Հայաստանը չհամաձայնվի, մենք իրեն դուրս կշպրտենք պարզապես, պարտադրենք եւ իրենց դուրս կշպրտենք այդտեղից, եւ մոտավորապես այդ բառերը ասում է, իհարկե, եւ այս ամենը ես վերցնում եմ հետագայում իմ հիմնավորումներում, սրանք շատ մեր հիմնավորումներում օգտագործում ենք, եւ պետք է միջազգային համաշխարհային հանրությունը հենց նաեւ մենք այդ կառույցները կոնկրետ մենք իրենց սա կոնտեքստի մեջ ներկայացնենք, որովհետեւ դրսում Ադրբեջանը գիտեք ինչ է ասում, դրսում Ադրբեջան ասում է ամեն ինչ նորմալ է, հիանալի է, մենք խաղաղությունը, Ղարաբաղի հարցը փակված է, Հայաստանի հետ էլ ոչ մի խնդիր չկա, մենք գնում ենք դեպի խաղաղություն, է շատ լավ,
այդ խաղաղությունը ով է դեմ, ասենք ես օրինակ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան միայն կողմնակից եմ, որ լինի խաղաղություն, խաղաղ գոյակցություն, բայց շատ ներողություն, ես հարց եմ տալիս, այս պայմաններում հնարավոր է խաղաղություն, այդ մեր հաշվին մենակ Հայաստանի հաշվին պետք է լինի այդ խաղաղությունը, հետևաբար այստեղ հակառակը միայն այս պրոցեսը եւ իր բարերը, իր ելույթները միայն նպաստում են նոր թշնամանքի, նոր ատելությանը եւ որևէ կապ չունեն այդ խաղաղության գործընթացի հետ, որ իրենք ես կարծում եմ այդպես այդ կեղծ նպատակադրմամբ իրականացնում են։ Քնչական կոմիտեն տեղեկացնում է, որ ավարտվել է փետրվարի 12-ին և 20-ին ազատության հրապարակում անցկացված հանրահավաքների ժամանակ Վազգեն Մանուկյանի կողմից իշխանությունը զավթելու, սահմանադրական կարգը բռնի տապալելու, բռնություն գործադրելու, հրապարակային կոչեր կատարելու դեպքերի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Նրան մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածով՝ իշխանությունը զավթելուն, տարածքային ամբողջականությունը խախտելուն կամ սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղղված հրապարակ հրապարակային կոչերը եւ որպես խափանման միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին։ Մեղադրանքը լրացվել է փետրվարի 26-ին Բաղրամյան պողոտայում անցկացված հանրահավաքի ժամանակ Վազգեն Մանուկյանի հայտարարություններով, որոնք եւս ըստ հաղորդագրության պարունակում են իշխանությունը զավթելու եւ սահմանադրական կարգը տապալելու բռնի կոչեր։ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների դեմ հարուցված քրեական գործի քննությունը այսօր էլ հետաձգվել է, այս անգամ նիստին ներկա չի եղել Սեյրան Օհանյանը։ Նրա պաշտպան Կարեն Մեժլումյանը տեղեկացրել է, որ Օհանյանը առողջական խնդիրներ ունի եւ մարտի 7-ից գտնվում է զինվորական հոսպիտալում։ Հիշեցնենք, նախորդ նիստին էլ չէր ներկայացել Արմեն Գևորքյանը։ Պաշտպանի տեղեկություններով Արմեն Գևորքյանը եւս առողջական խնդիրներ է ունեցել եւ պետք է կորոնավիրուսի թեստ անցներ։ Այս դատական նիստին նա ներկայացրել է անաշխատունակության մասին թերթիկ։ Նիստը հետաձգվել է գրքին 1 շաբաթով։ Նոր կորոնավիրուսի հարցով պարետատան իրականացրած աշխատանքի արդյունավետությունը ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը նիստ է անցկացրել։ Քննարկվել են կառավարությանը եւ պետական տարբեր մարմիններին ուղարկված հարցումների պատասխանները։ Հիշեցնենք, որ հանձնաժողովը 251 հարց էր ուղարկել։ Պարետ Տիգրան Ավինյանից ստացվել է պատասխան, որով առաջարկվել է մինչև մարտի 30-ը ամփոփել եւ ներկայացնել տվյալները։ Հայաստան համահայկական հիմնադրամը, որը իրականացրել է COVID-19 Հայաստան միասին հաղթահարենք համավարակը դրամահավաքը, ներկայացրել է հավաքագրված գումարն ու ծախսման ուղությունները։ Հարցումներին պատասխանել են նաև կրթության, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունները և այլ կառույցներ։ Այստեղ լսանում հանձնաժողովի անդամները ինչով են տարբերվում լսանում գտնվող մյուս անձանցից, ասենք ԶԼՄ ներկայացուցիչներից։ Մեր այս պահին մեր նյութի վերաբերյալ մեր իմացությամբ ոչինչով չեն տարբերվում։ Մենք գալիս ենք հանձնաժողովի նիստին, չիմանալով, որ ուղարկվել են լրացուցիչ հարցեր, ծանոչ ենք լրացուցիչ հարցերի բովանդակությանը, որովհետև մենք պիտի նախապես իմանանք, ինչ հարցեր են ուղղվում պետական մարմիներին, հետո նոր դրանք հրապարակվեն։ Մեզ մոտ գործում է հակառակ տրամաբանությունը, ուղարկվում են, հետո նոր հրապարակվում են կամ մեզ դրանց մասին տեղյակ են պահում։ Մենք տեղյակ չենք որպես հանձնաժողովի անդամներ, թե ինչ պատասխաններ են ստացվել պետական մարմիներից, և հիմա, ինչպես մյուսները լսանում, նստած լսում ենք ձեր ներկայացումը ստացված պատասխաներից, իհարկե ամբողջ չեք ներկայացնի ծաղկաքաղի տեսքով, որից չեն կարող պատկերացում կազմել, թե ինչ են պատասխանել մեր պետական մարմինները։ Մյուսը ձեր հորդորը պետական մարմիներին ժամանակին պատասխանել եւ սպառիչ, շատ տեղին է եւ ճիշտ է, բայց մյուս կողմից էլ 251 հարց ամբողջ փաթեթով ուղարկել բոլոր պետական իրավասու մարմիներին եւ նրանք այդ 251 հարց փաթեթից ընտրեն իրենց ոլորտին վերաբերող հարց, ընտրեն չէ, առանձնացնեն իրենց վերաբերելի հարցերը եւ պատասխանեն, դա բավականին ժամանակատար է, ընդունեք այդ փաստը։ Մենք առանձին պուակներին կամ մարզպետարաներին հարցեր չենք ուղղել, սակայն բազմաթիվ հարցեր կարող են վերաբերել տարբեր նաև կառավարության կամ պետական մարմիներին ենթակա պուակներին։ Հետևաբար դա իրենց որոշումն է արդեն, նրանք կպատասխանեն, կհավաքեն բոլորիս պատասխանները, կպատասխանեն մեզ, թե առանձին-առանձին, դա իրենց կազմակերպման հարցն է։ Մեզ համար շատ ավելի հեշտ է աշխատել միասնական տեղեկատվության հետ, որը կստացվի տվյալ պետական մարմնից կամ կառավարությունից առհասարակ։ Դա առաջինը։ Երկրորդը, ինչ վերաբերում է լրացուցիչ հարցադրումներին եւ արդյոք ով երբ պիտի տեղեկանա դրա մասին։ Տեղեկանալուն որևէ խնդիր չեմ տեսնում, դրա համար ես խնդրեցի նաև
քարտուղարությանը, որպեսզի անհապաղ դրանք ուղարկվեն այսուհետ։ Ինչ վերաբերում է հարցումներին ուղարկելուն, ուզում եմ հիշեցնել, որ կանոնակարգ օրենքի համաձայն հարցումներ ուղարկելու համար անհրաժեշտ չէ հանձնաժողովի որոշում, դրանք ուղարկվում են հանձնաժողովի առնվազն 1/4-ի նախաձեռնությամբ։ Եվ մինչ այսօր բոլոր հարցումները ուղարկված են եղել Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչների նախաձեռնությամբ։ Իմ քայլը խմբակցության ներկայացուցիչների կողմից որևէ հարցում կամ նախաձեռնություն այս մասով մեզ ինձ ներկայացված չի եղել, որպեսզի հանձնաժողովի կողմից ուղարկվի։ Հետևաբար ուղարկվող հարցումները ըստ էության դրանք նիստից նիստ պարտադիր բոլորը ներկայացվելու են եւ հրապարակվելու են։ Ինչ վերաբերում է ընդհանրապես ստացող պատասխաններին ստանալուն, պայմանավորվեցինք այդ հարցով, որևէ խնդիր չկա քարտուղարությունը այսուհետ ստանալուն պես կուղարկի մեյլերով բոլոր հանձնաժողովի անդամներին, որպեսզի այդ խնդիր կամ դժգոհություն որևէ կերպ ապակայում չունենան։ 3 կատարվել է 1643 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 182 նոր դեպք։ Կա 142 առողջացած, մահացել է 10 պացիենտ, նրանցից 3-ի դեպքում մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդության այս պահին փաստացի բուժում է ստանում 6038 պացիենտ։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 18-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։